Հոս կարդալ, թե շատ հարազատ խոս, որ Տեր Իսուս Քրիստոսը ասեց Հովանու ավետարան 8-րդ գլուխ 32 խոսքում. Եվ ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը կազատի ձեզ. Բարձր ասենք, ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը կազատի մեզ. Ամեն. Ճշմարտություն եւ ազատություն, սրանք միշտ իրար հետ են գալիս. Մոտավորապես գուցե մեկ դար առաջ մի երիտասարդ որոշել իր կյանքին վերջ տար, մի հնդիկ երիտասարդ, եւ գնաց կանցնում է իրանց տան մոտով, ու ինքը պետք է երևի առավոտյան կանուխ, երեք անց, լավ չեմ հիշում ժամը, ինքը լավ գիշեր, ինքը պետք է իրան նետեր այդ գնացքի տակ եւ իր կյանքին վերջ տար, որտեղ հասել էր հուսահատության. Եվ արդեն վերջի վարկյաններն է, պատրաստվում է դուրս գա տնից, հագնվում է եւ մտածում է, թե իրան նետի գնացքի տակ ու վեճ տա կյանքին, եւ այնպես ժամանակ, որ արդեն մոտ է հագնվելուց եւ արդեն ուզում է դուրս գա, հանկարծ իր սենյակում մի լույս է փայլատակում, եւ այդ լույսի շողերի մեջից մի ձայն է գալիս եւ ասում է. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը. Եւ մահը խափանվում է, հալելույա. Այս երիտասարդը հավատում է Իսուս Քրիստոսին եւ նրա անունն է Սադու Սունդար Սինգ, որը կոչվում է Հնդկաստանի, անվանվում է Հնդկաստանի առաքյալ։ Սիրելիներ, երբ որ ճշմարտությունը մեր կյանքի մեջ հայտնվում է, իր հետ բերում է ազատությունը, ամեն։ Եվ այստեղ կարևոր բաներ կա, որ այսօր ուզում ենք նայենք, որ երբ որ իսկապես ճշմարտությունը ճանաչում ենք, մենք ազատվում ենք։ Ազատությունը բոլորիս շատ սիրելի մի բան է, ազատություն մեղքից, ինչպես Օժենին վկայեց, որ հիմա ես ազատ եմ։ Բոլորս գիտենք, երբ ենք ազատ, ազատ մեղքերից, ազատ կապանքներից, ազատ վախերից, ազատ մերժվածությունից, ազատ բարկությունից, ազատ քեներից ու ոխերից, ազատ ներքին աշխարհի կապանքներից։ Գիտեք, ազատությունը մի բան է, որ Աստծո պարգևն է, Աստված մեզ ազատ է ստեղծել, մենք ազատ ենք ծնվել, ինչպես մի երեխա, որ ոչ մի խնդիր չունեինք, եւ այսօր ժամանակն է, որ Աստված մի նոր ազատություն ու ազատագրություն բերի մեր կյանքի մեջ, բայց տիրոջ խոսքով դա այն ժամանակ է գալիս, երբ որ մենք ճանաչում ենք ճշմարտությունը։ Ճշմարտությունը շատ հզոր է, ճշմարտությունը ինքը Տերն է։ Եվ այսօր երեք հատ ճանաչում կա, որ պետք է իրար հետ նայենք։ Նախ, հենց տիրոջը ճանաչենք որպես ճշմարտություն, ինչպես ինքը հայտնվեց Սադու Սունդար Սինգին, ըստ Հովանու ավետարանի 16-րդ գլուխ 6-ը խոսքում, որ աշակերտները ասում են, ուր ես գնում, մենք ճանապարհը չգիտենք, Հիսուս ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եթե չգիտես, ուր քայլես, ես եմ։ Եթե չգիտես, ինչով քայլես, ես ճշմարտությունն եմ։ Եվ եթե չգիտես, ինչպես ապրես, ես եմ կյանքը։ Այդ ճշմարտությունը մեզ կազատի, երբ որ իրեն ճանաչենք որպես ճշմարտություն։ Երկրորդ բանը, որ պիտի ճանաչենք, Աստծո խոսքը, որպես Աստծո ճշմարիտ խոսք պիտի ճանաչենք, ամեն։ Եվ երրորդ բանի մասին, որ խոսենք Սուրբ Հոգին, որպես ճշմարտության հոգի, ամեն, նրան պետք է ճանաչենք։ Երբ որ մենք խորանանք տիրոջ մեջ եւ այս ճշմարտությունը ճանաչենք, մեր կյանքերը սիրելիներ կփոխվեն։ Ճշմարտությունը կճանաչեք եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Հրեաները այդտեղ Հիսուսի հետ վիճում են եւ ասում են, որ մենք Աբրահամի որդիներն ենք, եւ ինքը ասում է, դուք Սատանայի որդիներ եք, եթե մարդը մեղքա գործում, այլևս Սատանայի որդին է, որտեղ նա սատության հայր է, նա սուտ է ասում։ Այսօր մենք էլ շատերս կարող է սուտերին շատ ենք հավատում, բայց ոչ ճշմարտությանը, կարող է, չգիտեմ, աշխարհիկ լուրերին, ռեկլամներին, տարբեր սատությունների մարդը հավատա եւ այնպես կապանքների մեջ մնա, բայց այսօր ուզում ենք երկնային ճշմարտությունները բացվի մեզ համար։ Կարծում եմ, որևէ մեկս, երբ որ մի ճշմարտություն է բացվել Սուրբ Գրքից, դա ազատել է, մեր միտքն ազատագրվել, մեր զգացումներն ազատագրվել, երբ որ դու իմանում ես այս ճշմարտությունը, որ նրա անունը Եհովա Ռոֆե, այսինքն Աստված իմ բժիշկն է, ուզես թե չուզես, քո հավատքը մեծանում է եւ դու սկսում ես ազատագրվել հիվանդությունից։ Եվ այսօր իմ աղոթքն է, որ սիրելիներ, ազատության հզոր ալիք կա այստեղ, ամեն,
Հրավիրում ենք Սուրբ Հոգու ազատագրության զորավոր ալիքը այստեղ, որպեսզի ճշմարտությունը ճանաչենք եւ ազատվենք։ Մարդիկ կարիք ունեն ազատվելու, ինչպես ասեցի, սովորություններից։ Ֆիզիկական, սիգարետ, ալկոհոլ, սեռային մեղքեր, բնավորության խնդիրներ, բարկություն, քեն, ող, վախեր եւ ուրիշ բաներ։ Կա բաներ, որ մենք դրանցով մտնում ենք այստեղ եւ դրանցով դուրս ենք գալիս, բայց ուզում ենք այսօր Տիրոջ ճշմարտությունը ճանաչել եւ դրանով ազատվել։ Առաջի ճանաչողությունը, որ հենց Հիսուսին որպես ճշմարտություն ճանաչենք։ Գիտեք, երբ որ մենք ճանաչում ենք նրան եւ մեր Աստծուն, դա արդեն մեզ մղում է դեպի ազատություն։ Տերը Հովանու Ավետարանի 17-րդ գլխի 3-րդ խոսքում այսպես է ասում. «Սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ միայն ճշմարիտ Աստված եւ նրան, որ ուղարկեցիր Հիսուս Քրիստոսին»։ Մենք ոչ թե նոր կյանք ենք ստանում, այլ երբ որ ճանաչում ենք Աստծուն, ճանաչում ենք Հիսուս Քրիստոսին, հավիտենական կյանք ենք ստանում, ամեն։ Ինչքան մարդ իր ճանաչողությունը խորացնում Աստծո մեջ, ինքը կապանքներից ավելի է ազատվում։ Երիտասարդ, դու չես կարող իմագվա մեղքերից ազատվես, եթե ավելի չճանաչես Հիսուս Քրիստոսին։ Եթե նրա գերբնական զորությունը չճանաչես, եթե չիմանաս, թե ամբողջ զորությունը երկնքում եւ երկրում նրանն է, եթե չիմանաս, թե նա ծնվել է, խաչվել է, հարություն առել, երկինք է գնացել եւ վերադառնալու է, այս ճշմարտությունները մեզի օգնում են։ Երբեմն ճշմարտությունները կան, բայց մեր կյանքի իրականությունները ուրիշ է։ Ճշմարտությունը ասում է, որ դու ազատ ու ուրախ կլինես, բայց իմ կյանքի իրականությունը ասում է, ես շատ գերի եմ, շատ տխուր եմ, մի կերպ քաշ եմ գալիս իմ հավատքի կյանքի մեջ։ Սա մեր իրականությունն է հաճախ, բայց ճշմարտությունը ուրիշ բան է ասում։ Այսօր Տերն ուզում է ճշմարտությունը բերի եւ իշխի քո իրականության վրա, ամեն, որ քո իրականությունը դառնա Աստծո ճշմարտությունը։ Եվ կամ ավելի ճիշտ ասած, Աստծո ճշմարտությունը դառնա քո իրականությունը, ամեն։ Եթե Աստծո խոսքը ասում Աստծո արքայությունը, ուրախություն, արդարություն, խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով է, բայց այս երեքի մու քո կյանքի մեջ չկա, այսօր Տեր ուզում է այդ բերի քո կյանքի մեջ։ Մենակ մենք կարիք ունենք ճանաչենք ճշմարտությունը եւ այդ ճշմարտությունը մեզ ինչ կանի, կազատի։ Ուրեմն, երբ որ Տիրոջը ճանաչում ենք, ազատվում ենք։ Հովանու 4-րդ գլխում 50-51 խոսքերում կարդում ենք մի հարուրապետի մասին, որ Հիսուսին հրավիրում է իր ծառային փրկելու։ Եվ Հիսուս, երբ որ իր խոսքը ասում է, հերվանց հաջորդ օր, երբ որ տեղը հասնում, տեսնում է, որ բժշկված է արդեն։ Եվ հիշում է, որ Հիսուսը երեկ նույն ժամին այդ խոսքը ասել է։ Եվ հասկանում է, որ նրան ճանաչելով, իմանալով մոտենում էին մարդիկ նրան, եւ իրենց զավակները, իրենց ծառաները ազատագրվում էին մեղքից։ Երբ որ մենք սկսում ենք նրան խորապես ճանաչել, մենք ազատվում ենք։ Այսօր չենք կարող հերքել, կապանքները ավելի շատ են, մեղքերը ավելի շատ են, մեղքի միջոցները ավելի շատ են։ Եթե օրինակ մի 20 տարի առաջ մի հատ կազինո կար, այսօր չգիտեմ քանի տասնյակ կազինոներ կան մեր շուրջը։ Եթե մի հատ գիշերային ակում կար, այսօր տասնյակներ կան տներում, ամենտեղ, բայց մենք մեր բան կարիք ունենք Քրիստոսի ճշմարիտ զորություն, ամեն, իրեն ճանաչենք եւ իր ներկայության մեջ աճենք։ Մարկոսի ավետարանի 5-րդ գլխի 27-28 խոսքերում, Մարկոս 5-րդ գլուխ 27-28 կարդում ենք մի կնոջ մասին. «Այս կինը գրված է, որ 12 տարի էր տարապում էր արյունահոսությունից. Բժիշկների ձեռքից գրված է, որ շատ էր չարչարվ, այսինքն շատ էր դիմել այս կողմ ու այն կողմ, և իր համար հույս չկար. Բայց գրված է, ինքը իր մեջ մի բան որոշեց, որտև գիտեր ում է մոտենում. Ճանաչում էր Հիսուսին, լսել էր Հիսուսին, և այդ ճանաչողությունը պատճառ եղավ, ինքը այսպիսի մի որոշում աներ. «Ես եթե մոտենամ նրան, դպչեմ նրա հանդերձի ծայրին, ես կբժշկվեմ»։ Նրան տեսան ու բժշկվեցին, Աստծո խոսքը ասում, ամեն։ Եվ այս կինը գիտեր ում հանդերձի ծայրին,
Կարծում եմ, որ եթե իմ հանդերձից էլ կախվեք էլ ոչինչ չի լինի, բայց երբ տիրոջ հանդերձի ծայրին դպչում ես, բժշկվում ես, ամեն, որտեղ գիտես ում ներկայության մեջ ես եկել։ Աստծո խոսքը 133 Սաղմոսում, երբ որ յուղի մասին է խոսում, միաբանության մասին է խոսում, ասում է դա նման է այն յուղին, որ իջնում է Ահարոնի գլխից, մորուքից մինչև հանդերձի ծայրը։ Այդ կինը գիտեր, սա նոր Ահարոնն է, այդ կինը գիտեր, սա նոր քահանապետն է, որ Սուրբ Հոգու յուղը նրա վրայից իջել է ու նրա ամբողջ էությունը այդպես է, որտեղ որ դպչավ ինքը բժշկվելու է։ Երբ Հիսուսին այսպես ենք մենք տեսնում և այս ճշմարտությունը ճանաչում ենք, որ ինքը ամենակարող է, մեր Տերը ամենակարող է, սա մի այդ ճշմարտությունը, որ ինձ ու քեզ կարող է ազատի, որ դու հետևում ես ամենակարող Աստծուն, որ դու ճանաչում ես ամենակարող Աստծուն, նրա մոտ անկարելի բան չկա, այս ճշմարտությունն է, որ ինձ ու քեզ ազատում է, ամեն, այդ ամենակարող Աստծո հոգին քո մեջ է բնակվել, ամեն, գիտեք շատ երկրներին դատապարտում կամ հետաքննում են, որպեսզի այդ երկրները չունենան միջոկային ռումբեր, բայց ես քեզ մի հատ հետաքրքիր բան ասեմ, դու թեկնածու ես հետազոտվելու, քնվելու, որտև քո մեջ մի հատ հզոր միջուկային ռումբ կա, անունը Սուրբ Հոգի է, դա Աստծո հոգին է, այս ճշմարտությունն է, որ մեզ ազատում է, սիրելիներ, երբ որ գիտենք մենք ինչ Աստված ունենք, այս կինը մոտենում է ամբոխի մեջ, մի ամբոխ, որ բոլոր գուցե մտածում էին ձեռքը կմնի, ամենը մտածում էին մի բան ասի մեզ, բայց այս կինը մի բան գիտեր, նրա համար նա ամենակարող Աստված էր, ասեր, ձեռք դներ, գրկեր, թե ինչ աներ, կամ հանդերձի ծայրին դպչեր նա կբժշկվեր։ Կարելի ասել, երբ որ դու նրան ճանաչում ես և նրան հավատք ես ընծայում, այս ճշմարտությունը քեզ ազատում է, ամեն, քո հավատքն էլ սկսում է զորանալ տիրոջ վրա, ու հավատում ես Տեր, դու ամենակարող ես, ես ուզում եմ այդ ամենակարողությունով ազատագրվել և ազատվել։ Նույն գլխում, 5-րդ գլխում կարդում ենք մի մարդու մասին, որ գերեզմաններում էր ապրում, դիվահարված մարդ էր, մենք սովորաբար նրան որպես լեգիոն ենք ճանաչում, որտև նրա մեջ բազմահազար դևեր կային, բայց գրված է, երբ որ նա Հիսուսին հեռվից տեսավ, վազեց, ծունգի եկավ և ասեց, Հիսուս Աստծո որդի, նա ճանաչեց, թշնամին ճանաչում էր, և այս մարդն էլ այդ ճանաչողությունն ուներ, և հենց որ ճանաչեց, նա ազատագրվեց, այս ճանաչելը ավելի շատ հասկանալ ու իմանալ է, և ազատությունը, երբ որ իր բարի արմատն էի կարդում, տեսնի, բոլոր տեղով մի բան է, լրիվ ազատ մարդ, լրիվ ազատ կին, տարբերություն չունի, Աստված խոստացել է, որ ճշմարտությունը քեզ կազատի։ Տեսել ես դու, երբ որ մի խնդիր կա քո ներսը, և ճիշտը չես ասում, ու միշտ մի ձև խնդիրով ես, ամոթով ես, իզուր չասեցի, բայց երբ որ ճշմարտություն ասում ես, մի հատ հանգստանում ես, ճշմարտությունը հանգստացնող է, ամեն, Աստծո ճշմարտությունը ավելի հանգստացնող է։ Այդ դեկեոնն էլ, երբ որ տեսնում է, դևերը բռնալով դուրս են գալիս նրանից ու խոզերի մեջ են դնում, որովհետև ճանաչեց ճշմարտությունը, որ Հիսուսը Աստծո որդի է։ Իսկ այն մարդիկ ենք տեսել, որոնք հենց այդ ճանաչողությամբ բժշկվել են, ես միշտ պատմել եմ սա, որ մի անգամ կենտրոնի եկեղեցում էին, Թեհրանի ժամը, մեկն ա, երկուսն ա, ժողովուրդ արդեն գնացել են, Պենտեկոստեի օրն ա, ու մի հատ երիտասարդ ա մնացել, ու իրեն մոտենում ասեմ, բարև, ինչպես ես, անունն ասում ա, տեսնում մուսուլմանի անունը, ասեմ, դու քրիստոնե ես, ասեմ, չեմ մուսուլման եմ, ասեմ, բայց դեռ ինչ ես անում, ասում ա, ես գիտեմ, Հիսուս Քրիստոսը բժշկող ա, մայրս հիվանդ ա, ես այս գիշեր եկել եմ իր համար բժշկություն տալ, երբ որ մենք ճանաչում ենք, ազատվում ենք, ամեն, երբ որ ճանաչում ենք, այդ գեղեցիկ ազատությունը գալիս է, այդ մարդուն շղթաներով էլ չէին կարող կապել, բայց երբ զանազանել ճշմարտությունը, ազատագրվեց դևերից, ամեն, քո Տերը ամենակարող ասիրելիներ, քո Տերը մեծ է խորդատվությունից ու խորդատուներից ու աղոթողներից, ամեն, և հենց հիմա դու կարող ես արձակես, երբ որ իմանում ես Տեր, ինչ հզոր ճշմարտություն կա քո մեջ բնակվող, ամեն, քանանացի կինը նույն այս օրինակները, ասում եմ, ավելի խորանանք, երբ որ Հիսուսի հետևից ընկած էր Մատթեոսի 15-րդ գլխում, այս քանանացի կինը գոռում էր, աղջկաս բժշկիր,
Տեր Դավթի որդի սկզբից նրան այդ ձևը ասում։ Նրան ճանաչում են որպես Տեր եւ Դավթի որդի։ Նույնը անում է Բարթունեոսը, որ ելի որպես Դավթի որդի ականջում իրեն։ Այսինքն ես քեզ ճանաչում եմ որպես Գալիք թագավոր։ Դու ճանաչում ես քո Աստծուն, քո Տիրոջը որպես թագավոր թագավորած։ Ամեն։ Ճանաչում ես, կարող ես ասես այո, ամեն։ Եվ որ դու այդպես ես ճանաչում, դու թեկնածու ես բժշկության ու ազատության, եւ որ Հիսուսը մերժեց նրա բժշկությունը, նա եւ ասեց. արժանի չի երեխաների հացը շների առջև գցել, նա ասեց շներն են Տերերի սեղաններից են, շանքներից են։ Այսինքն ինձ համար դու Տեր ես։ Ես գիտեմ այդ ճշմարտությունը, ես քանանացի կին եմ, հրյա չեմ, բայց մի բան գիտեմ, որ դու իմ Տերն ես, ամեն։ Եվ որ այս ճշմարտությունը ճանաչեց, գրված է, որ նրա աղջիկը դեմերից ազատագրվեց։ Եվ որ մենք ճանաչում ենք ճշմարտությունը, սերը ճշմարտությունը մեզ ազատագրում է։ Բարտիմեոսը Մարկոսի 10-րդ գլուխ 46-ը խոսքից հետո նորից գոռում ու գոչում է. Հիսուս, Դավթի որդի, որտեվ հասկանում է թագավորի որդին, երկրքի թագավորը իջել է իր քաղաքը։ Մարդիկ լռեցնում են, բայց նա այս ճշմարտությունը ճանաչում է, եւ այդ ճշմարտությունը այդ օր իրեն ազատում է իր մանկությունեն ի վեր եկած խավարից։ Նա ոչ միտեղ չէր տեսնում, նրա շուրջը խավար էր, անկինն էլ նույնպես, իր աղջիկը հիվանդելու ոչ մի բան աղջկին չէր գալիս, բայց երբ որ ճշմարտությունը ճանաչեց, որ ինքը Դավթի որդի եւ Տեր է, այդ ժամանակ նրա աչքերը բացվեցին։ Գուցե իմ ոգու շուրջը շատ անգամ խավար է պատում, ուզում եմ ես կեղծավոր հավատացյալ եմ, որտեղ մեղքերով ապրում եմ ու եկեղեցի եմ գնում ու անկախ դատապարտությունների մեջ եմ, բայց այսօր Տերն ուզում է աչքերդ բացվեն եւ իրեն տեսնես եւ ընդունես, որ ինքը թագավոր է, ինքը ամենակարող է, դավանես դա եւ դա քեզ կազատագրի, քո խավարը կգնա Բարտեմոսի նման, քո կյանքը կփոխվի, քո ամբողջ էությունը կնորոգվի։ Ես լավ հիշում եմ մի ազնվորության, որ ինքը տարիներ չէր կարողանում ազատագրվել, հենց որ ընդունեց Հիսուս Քրիստոսը Տեր է, դավանեց, բորալով ազատագրվեց։ Եվ շատ մարդկանց ենք տեսա այսպես, որոնք երբ որ ճշմարտությունը ճանաչում են, գուցե մենք մտովի ճանաչում ենք, բայց գալիս է մի պահսելներ, կարծես ասում ենք Տեր, ես քեզ այսպես չգիտեի, ես քեզ այսպես չէի ճանաչում, ես քեզ այսքան մոտիկից ու խորը չգիտեի։ Եվ որ ճշմարտությունը ճանաչում ենք, մենք ազատվում ենք։ Տերը շարունակում է 36 խոսքում ասում է, ում որ որդին ազատեց, նա ճշմարտապես ազատ կլինի։ Ուզում ենք սիրելի մեր շղթաները թափվեն, ամեն։ Ուզում ենք, որ ոչ մի շղթա մեր ձեռքերին չլինի, դրա համար մենք կարիք ունենք այդ ազատություն։ Սամարացի կինը չէր ազատվում իր անբարոյականությունից, նա չէր բաց թողնում անբարո կյանքը, նա պղծության մեջ էր ապրում, մինչև եկավ Հովհաննես Ավետարանի 4-րդ գլխում կարդում ենք նրա մասին, Հիսուսի հետ սկսեց զրուցել, և կամաց-կամաց նրան ճանաչեց, և իր ճանաչողություն այնտեղից սկսեց, որ Հիսուսը գնա ամուսնուդ կանչի, ընդ լասեց մարդ չունեմ, Հիսուսը ասեց ճշմարիտ ասեցիր։ Երբ որ ճշմարտությունը սկսեց, ազատագրությունը սկսեց։ 5 մարդ ես ունեցես, այլ որ ունես քոնը չի։ Եվ հետո կին ասեց, տեսնում եմ մարգարես, ճանաչեց ճշմարտությունը, գնաց քիչ առաջ, հետո ասեց երկրպագություն, Հիսուսը ասեց հոգով ու ճշմարտությունով երկրպագես, ավելի առաջ գնաց, ճանաչեց եւ հարցրեց, ասեց դու կարող ա դու Մեսիան ես, նրան ճանաչեց որպես Գալիք Մեսիա եւ խորացավ։ Սիրներ, ազատությունը այս չի, մենք մանկանք մի ժողով գտնենք, մանկանք մի տեղ գտնենք, մանկանք մի մարդ գտնենք եւ ասենք այս եկեղեցում, այս դիվիդիում, այս YouTube-ի սայթում, այս բանում ընդեղում կա բեկը աղոթում ազատագրվում են։ Ազատության աղբյուրը ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, ամեն։
երբ որ դու սկսում ես իրեն ճանաչել խորապես եւ հանձնվել այդ ճշմարտության, քո հավատքը սկսում է բարձրանալ։ Դու ճանաչում ես քո Աստծուն եւ այդ քո ճանաչողության համաձայն դու հավատում ես նրան եւ այն ժամանակ քո հավատքը գործում է։ Այդ կինը այդ օրը ազատվեց։ Այդ կինը ազատ չէր։ Նա չէր կարողանում ոչ ոք ու հետ խոսել, ոչ ոք նրան լսել չէր ուզում։ Նա մի հատ կուժ ուներ ու սիրարված էր այդ կուժի վրա, որ բերեր ջուր, լսներ, տաներ ամեն օր, այն էլ կեսօրվա ժամին, բայց երբ որ ճանաչեց ճշմարտությունը, ազատվեց։ Իր մեջ սկսեց բարձրանալ երկրպագության փափագը։ Եվ սիրելիներ, այն երկրպագությունը, որ հոգով ու ճշմարտությունով է լինում, իր մեջ կա ճշմարիտ հասկացողություն, թե ես ում եմ պաշտում, ոչ թե ես լավ երաժշտություն եմ նվագում, ոչ թե ես լավ երգեր եմ երգում, ոչ թե ես գեղեցիկ ձայներ եմ լսում, այլ հոգով ու ճշմարտությունով ես իմ Աստծուն պաշտում եմ։ Տեր ճշմարտությունը գալիս է, գիտեք ինչ անի, մերկացնի ամեն բան։ Եվ որ մարդ ճշմարիտ է, ասում է, ես ուզում եմ ճիշտն ասեմ։ Տարիներ առաջ մի տան մեջ էինք, եւ այդ տան մեջ տանտերը այնքան սիրուն տուն էր, այնքան ճոխ սեղան էր, այնքան ամեն ինչ լավ էր, բայց ճշմարտություն չկար, ամեն ինչ կեղծիքի մեջ էր։ Նրանք լավ կատակներ, լավ հումորներ էին անում, ցույց էին տալի, որ լավ ծառաներ էին, բայց գիտեք, ընդամենը կես ժամվա ընթացքում ամեն բան փոխվեց։ Այդ տան ամուսինը երկու հովիվներից մոտ բարձրաձայն սկսավ գոռալ. «Եղբայրներ, մեր ընտանեկան վիճակը ահա որ է, ուզում ենք բաժանվել, ես ու կինս կռվում ենք ու կինը այն կողմից լալիս է, գոռում է, ինքը այս կողմից իրենց հովիվ էսպես մնացել է, ճշմարտությունը սկսեց ամեն բան բացել». Եվ գիտեք ինչ եղավ, ազատություն եկավ իրենց կյանքի մեջ, բժշկություն եկավ իրենց կյանքի մեջ, երբ որ մենք դիմակները քանդում ենք, եւ դիմակները երբ կքանդենք, երբ որ հանդիպենք այն Աստծուն, սիրո Աստված, ամենակարող Աստված, ամեն այն Աստվածը, որ հանդիպեց այս սամարացի կնոջը, ազատագրեց։ Մի օրինակ էլ ես բաժնում ասեմ, հետո հաջորդ բաժինը գնանք, աղոթենք երկե միասին։ Անառակ որդու պատմությունը բոլորս գիտենք, չէ՞, հենց ասում են երեխեքին մի հատ պատմություն պատմի, ասում են մի մարդ երկու որդի ուներ։ Ու հենց որ դրա մասին ենք խոսում, դուք բոլորդ սկզբից միջով վերջ գիտեք, բայց մի հատ պահ կա այդեղ, որդին վերցրեց ամեն ինչն ու գնաց։ Մենք էլ շատ անգամ ամեն բան մեր հորից վերցնում ենք ու գնում ենք։ Ցավոք վատնում ենք մեր ուժը, մեր հոգևորությունը, մեր սրբությունը, մեր կյանքը, վատնում ենք մեր ունեցվածքը, վատնում ենք մեր ամեն ինչը, մեր անունը կորցնում ենք։ Եվ այս մարդու նման, որ վերջում գնում է և սկսում է խոզերի եղջյուրները կամ խոզերի, գալիա, մենք ինչ մեր տներից մնումը խոզերին ենք տալի, չէ՞։ Չեմ կարծում մեկը գա ասենք, մի հատ համով խոզի փլավ ունեմ, կուտես, ասենք, չենք տա, չէ՞, յուրին տես բան չենք տա։ Այս մարդ այնքան ստորացած էր, որ այդ խոզերի կերից իրեն կշտացնում էր։ Պատկերացրեք իրա վիճակը, խոզերի հետ ապրում էր, խոզերին էլ պահում էր, խոզերն էլ իրեն էին պահում, միասին լավ կյանք էին անում, այնքան էլ լավ չէր։ Եվ Աստծո խոսքը մի բան ասում, մի օր այս մարդը մի հատ ճշմարտություն հիշեց, եւ այդ ճշմարտությունը Ղուկասի 15-րդ գլխում հետեւյալը, ինքն իրեն գալով ասեց, քանի վարձկաններ ունի իմ հայրը հացով լցված, և ես այստեղ սովամա կորչում եմ, վեր կենամ, գնամ իմ հոր մոտ, և նրան ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջև։ Այս ճշմարտությունը շատերիս համար պիտի բացվի, որ իմ Աստված իմ հայրն է։ Նա մի ճշմարտություն հիշեց իր հոր մասին, ինքը շատ վարձկաններ ունի, ինքը շատ հարուստ է, ինքը շատ ամենակարող է, ինչ ես չունեմ նրա մոտ կա, ինքը այս ճանաչողությունը ձեռք բերեց և այս ճշմարտությունը ճանաչեց, և դրա համար կարողացավ վեր կենա։ Երբեմն ես ու դու միտեղ ընգնում ենք ու ասում ենք, երանի են օրերը, օ, այն լավ օրերը, ու կարծես այդ ուժը չկա, որ ես նորից վեր կենամ, երբեմն այդ ուժը ստանում, երբ որ ես ճշմարտությունը ճանաչում եմ իմ հոր մասին, ամեն։ Ճշմարտությունը դա չի, որ ինքը քեզ դենակցե,
մեկը ստում ա քեզ, մեկը խափում ա քեզ, կա պիղծ ոգի, որ անթադ քեզ դատապարտում ա, բայց Սուրբ ոգին հիշեցնում ա, դու հայր ունես, սպասում ա քեզ, դու հայր ունես, ինքը շատ հարուստ ա, դու հայր ունես, իրա որդուն քեզ համար ուղարկել ա, դու հայր ունես, իրա հոգին քեզ ա տվե, դու հայր ունես, ինքը մեջ քեզ հետ ա իրա Սուրբ ոգով, ամեն, դու հայր ունես, ինքը սիրող հայր ա, ինքը գրկաբաց քեզ սպասում ա, այս ճշմարտությունը նրան ազատագրեց այդ խոզական կյանքից։ Եթե դու միած ցավոք կներեք այս բառը գործածամ խոզական կյանքի մեջ ես մտե, եւ ես գումես կապանքները քեզի արդեն խեղճացրել ու չես կարող այդտեղից դուրս գաս, մի բան արա, Տեր, ես ուզում եմ, որ ազատ լինեմ, եւ ուզում եմ քո ճշմարտությունը ճանաչեմ։ Գիտեք, Աստծո խոսքը ճշմարտության խոսքը, ամեն, սա երկրորդ բաժիննա, որ պիտի խոսենք։ Մեր Տերը ինքը ճշմարտությունն է, ամեն, Իսուս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Հայրը ինքը ճշմարտությունն է։ Տարբեր տեղեր Աստծո խոսքի մեջ կարդում ենք նրա ճշմարտության մասին։ Եվ երբ որ մենք դա ճանաչում ենք, այն ժամանակ կարողանում ենք ազատագրվել։ Այս որդին ճանապարհ ընկավ, տևեց այդ ճանապարհը, բայց ասավ հոր մոտ եւ ազատագրվեց մենակությունից, ազատագրվեց տառապանքից, խեղճից, կեղտից, խոզերի հոտից, այդ վիճակից, դու Աստծո զավակ ես, քո վրայից պիտի սրբության հոտ գա, անուշ հոտ գա, այն հանդերձները, որ թշնամին քեզ հագցրել ա սուքի ու սևի հանդերձները պիտի հանես, նորն հագնես, ամեն։ Եվ նրա մեծ եղբայրն էլ մի նոր բան ճանաչեց, Եվ սա այն էր, որ իր մեծ եղբայրն էլ ճանաչեց, որ ինքը մի հայր ա, որ իր ամեն ինչը զավակներին ա տալիս։ Սա էլ մի հատ գեղեցիկ ճանաչողություն։ Ինքն էլ իր քեներից ազատվեց։ Չեմ, ինչն ա քեզ խանգարում, ինչ կապանք կա, ինչ ա մնացել քո մեջ, որ դու քեզ ազատ, ուրախ, երջանիկ չես զգում։ Հիմա ժամանակն ա, որ ասես, Տեր, ես ընդունում եմ քո ճշմարտությունը, ամեն, եւ ուզում եմ այդ ազատությունը գա եւ ինձ ամբողջովին լցնի։ Հալելույա, Փառք քեզ Տեր, շնորհակալ ենք քեզանից։ Հալելույա, ուզում եք մեկ պա կանգնենք, աղոթենք, հետո կնստենք, էլի կշարունակենք, որ ես ուզում եմ Տեր ճշմարտությունը ինձ ազատի։ Ուզեմ աչքեր փակես եւ թույլ տաս հիմա ազատության հոգին քեզ դպչի, մարդկանց գերին չլինես, քո մտքերի գերին չլինես, վախի գերին չլինես, բարկության գերին չլինես, պղծության գերին չլինես, ստի գերին չլինես, մտքիդ կռիվների գերին չլինես։ Ես ազատություն եմ խոսում այստեղ Տեր Հիսուսի անունով։ Հալելույա, ձեռքերդ բարձացրու որպես ազատության թևեր։ Հալելույա, ուզում եմ ես ազատության թռիչքը անենք, ամեն։ Ես քո կարիքն ունեմ, ես քո կարիքն ունեմ, ես քո կարիքն ունեմ, Իսուս, Այո Տեր, ես քո կարիքն ունեմ, ես քո կարիքն ունեմ, ես քո կարիքն ունեմ, Իսուս, Էլուրի, խոսիր
ազատության նոր մեղեդի ձեր կյանքի մեջ։ Հրճակում եմ Սուրբ Օքին ազատության օքին թևածի այստեղ։ Հրճակում եմ կապանքների քանդվել Տեր Հիսուսի անունով։ Ճշմարտությունը կճանաչե եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Հալելույա, Քրիստոս ազատությունը շարունակվի սիրելներ։ 66-ը գիրք։ Սրա համար կռիվներ ա եղել, սրա համար մարդիկ նահատակվել են, սրա համար հզոր բաներ ա եղել։ Առաջի ճշմարտություն ինքը Տերն ա, երբ որ իրան ճանաչում ենք, մենք ազատվում ենք։ Երբ որ իրան լավ խորանում ենք ու ճանաչում ենք, էլի խոսքի միջոցով, падգամների միջոցով, իր հետ հարաբերվելու միջոցով, երկրորդ բանը, որ մեզ ազատում ա սիրելներ, Աստծո խոսքն ա։ Այս խոսքը շատ հիանալի ու զորավոր խոսք է։ Հիսուսը ասեց Հովաննու 5-րդ գլուխ 24 խոսքում. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե իմ խոսքը լսողը եւ ինձ ուղարկողին հավատացողը, թե իմ խոսքը լսողը եւ ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի եւ դատաստան չի մտնի, այլ ինչ մահիցը դեպի կյանք փոխվի»։ Ամեն։ Ով իր խոսքը լսողը։ Ես հաճախ իմ կյանքի մեջ եղել եմ, լավ հիշում եմ տարիներ առաջ, մի հատ բանից շատ նեղված էի, պատկերացրու մի հարյուրավոր մարդկանց տարել ես մի տեղ ծառայության ճամբար, հետո հետ ես եկել, միանգամից լսում ես ուրիշ խոսքեր, ու շատ վիրավորված ու նեղված նստած էի, եւ գիտեք, չէի կարողանում հաշտվել, չէի կարողանում հանգստանալ, չէի կարողանում ընդունել, որ կարող ասես բան լինի, այսպես երախտամոռություն լինի։ Հանկարծ մի հատ խոսք, Գաղատացիների 1:10 խոսքը Տեր ինձ հիշեցրեց, որ եթե ես ուզենայի մարդուն գոհացնել, Քրիստոսի ծառան չէի։ Ու Տերը բացեց, որ դու չես կարող բոլորին գոհ պահել միշտ։ Այս մի խոսքը իմ ամբողջ տրամադրությունը փոխեց։ Ճանաչեցի ճշմարիտ խոսքը եւ այդ խոսքը ինձ ինչ արավ, ազատեց։ Գիտեք, երբ որ մենք խոսքով ենք ապրում, մի կնոջ բերին Հիսուսի մոտ, եւ ասեցին, էլի Հովաննու 8-րդ գլխումա, Մովսեսը մեզ ասել ա, շնացող կին ա, ուրիշ տղամարդու հետ ենք բռնցրել իրան, Մովսեսը ասել ա, սպանեք, քարկոծեք, դու ինչ ես ասում, ո Հիսուսի խոսքը սկսեց դուրս գալ, ով որ մեղք չունի, թող ինչ անի, առաջի քարը գցի, ըստ օրենքի, ու ոչ ոք քար չուներ, ոչ ոք չուզեց այդ բանը անի, այլ մեկ-մեկ հեռացան։ Հիսուսը մնաց ու այդ կին ասեց, ով կին, գնա մեղք մի գործ, ես էլ քեզ չեմ դատապորտում։ Հիսուսի խոսքը եկավ եւ այդ կնոջ ազատագրեց։ Սիրելի, այսօր թշնամին մի բան անում, որ մենք երկու գործ չանենք, մեկ չաղոթենք, մեկ խոսք չկարդանք, կամ չլսենք, բայց կարդալը չի, այլ մենք կարողա նաեւ լսենք Աստծո խոսքից եւ Աստծո ներկայությունից մեզ հեռացնի։ Քանի որ որևէ մեկը Աստծո խոսքից եւ Աստծո ներկայությունից հեռու է, հույս չունենա, որ ինքը ազատության մեջ կլինի։ Հույս չունենա, որ ինքը քենից ու ոխից ու բղծությունից ու սխալ մտքերից ու չար աչքից ու չգիտեմ ինչ-ինչից կազատվի։ Բայց երբ որ դու գալիս ես Տիրոջ ներկայության մեջ եւ գալիս ես իր խոսքի մեջ, ազատությունը գալիս է։ Մի նորից հարյուրապետի մասին ենք կարդում Ուկասի ավետարան, Ուկասի ավետարանի մեջ, որ այս հարյուրապետը մոտենում է Հիսուսին, Ուկաս 7-րդ գլուխ 6-7 խոսքերը, Հիսուսը նրա հետ գնաց, երբ որ նա տանից տակավին շատ հեռու չէր, և հարյուրապետը բարեկամներ ուղարկեց նրա մոտ ու ասեց նրան, «Տեր, մի հոգնի, որովհետև արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես, նրա համար ես իմ անձն էլ արժանավոր չհամարեց քեզ մոտ, այլ խոսքով ասա, և ծառաս ինչ կլնի, կբժշկվի»։ Ճշմարտությունը կճանաչես, և ճշմարտությունը քեզ կազատի։ Նա թե գիտեր Հիսուսի ճշմարտությունը, և թե նա գիտեր իր խոսքի ճշմարտությունը։ Սիրելի, այս խոսքը զորավոր է, ամեն։ Աստծո խոսքը ուժ ու զորություն ունի։ Եվ այս մարդը ինքը այսպես ասեց. «Ես էլ հրամանատար մարդ եմ, իմ ձեռքի տակ կան մարդիկ, սրան ասում եմ գնա, նրան ասում եմ արի, լինում ա»։ Ուզում էր ինչ ասեր,
Հիսուս, դու իշխան ես, քո խոսքը իշխանություն ունի։ Եթե 2000 տարի առաջ Հիսուսը մի հատ խոսք ասի, դա հենց այն ժամանակվա համար էր, այդ խոսքը միջև հիմա գործում է, սիրելիներ։ Եվ երբ որ դու զանազան ես, Հիսուսի խոսքը իշխանություն ունի, ինք ասեց, ով որ ինձ համար ամեն բան թողնի գա, իր համար ամեն ինչը հարուրապատիկ կլինի, նա պիտի օրհնի քո կյանքը ամեն կողմից, որտեղ այդ խոսքը ասել է, ամեն։ Ինչ խոսք, որ ինքը ասել է, այդ խոսքը ճշմարիտ է և քեզ սիրելիս կազատի։ Հովանու ավետարանի 17-րդ գլխում, երբ որ Տերը աղոթում է, այս խոսքերն է ասում, 17-18 խոսքերը, շատ եմ սիրում ես խոսքերը, նրանց Սուրբ Հարաքո ճշմարտությունովը, քո խոսքը ճշմարտություն է, ամեն։ Հորն աղոթում Հիսուսը, ինչպես դու ինձ ուղարկեցիր աշխարհ, ես էլ նրանց ուղարկեցի աշխարհ, և նրանց համար իմ անձը սուրբ է մանը, որ նրանք էլ ճշմարտությունով սրբված լինեն։ Տիրոջ խոսքը ճշմարիտ է, ամեն։ 19 Սաղմոսում էլ ասում, իր խոսքը մեզ սրբում է, ամեն։ Եվ այդ խոսքը, երբ որ ճանաչում ենք, այս մարդու նման մենք ստանում ենք մեր տնեցիների բժշկությունը։ Մի արի, պետք չի, ես արժանջամ, մի հատ խոսք ասա Տեր։ Եվ որ խոսքի զորությունը դու ընդունում ես, կապանքների ձայնը գալիս, ամեն։ Եվ որ այդ խոսքը դու ընդունում ես, նայենք տեսնենք էլով կա, Պետրոսը բանտում էր գործ քարակելոս 12-րդ գլուխ, և ամբողջ եկեղեցին 5-րդ համարում ասում աղոթում էր նրա համար։ Եվ գիտեք, Պետրոսը քնած էր 16 զինվորի 4 շարքերից հետո, և շատ մեկնաբաներ այսպես են ասում, Պետրոսը գիտեք ինչու էր քնե, որտև Հիսուսի խոսքին վստահում էր, Հիսուս ասել էր, դու կծերանաս, դու հիմա երիտասարդ ես, ուր որ ուզում ես գնաս, մի օր կգա կծերանաս, ինքս էս բան ուներ, նրա խոսքը ճշմարիտ է, ես հավատում եմ, ինք ինձ ասել էր, որ կծերանամ, ուրեմն հլը չեմ մեռնի ես, դեռ երիտասարդ եմ, նրա խոսքը զորավոր է, ամեն։ Պետրոս այդ ճշմարտությունը ճանաչեց, և շատ հանգիստ մնաց այդտեղ, միջև հրեշտակ եկավ, և այդ խոսքը երբ որ ճանաչեց, այդ խոսքին հավատալը պատճառ եղավ, որ հրեշտակը գա, և Աստծո ներկայությունով քանդվի իր շղթաներն ու կապանքները, բացվի երկաթե մեծ դուռը, և այսօր երբ որ դու հավատում ես Աստծո խոսքին, քո կյանքի շղթաները քանդվելու են, ամեն։ Հալելույա։ Եկեղեցին միայն այդտեղը չի սիրել, մենք անգամ մի քիչ լավ անցկացնենք ու կիրակի գնանք, Աստված այս տարի պիտի զորավոր ամեն օր այստեղ գործի, ամեն։ Ազատագրության նոր ալիք պիտի գա, և Տերը իր ազատագրությունն անի, որ ես ու դու, երբ որ այստեղից դուրս ենք գնում, մարդիկ ազատության շունչը տեսնեն մեր վրա, ամեն, ազատության փայլը տեսնեն մեր վրա, որ դու ոչ մի բանից գերի ու կախված չլինես։ Պետրոս այդ գիշեր ազատվեց բանտից, որտև վստահեց այդ խոսքին, գործ քարակելոց 16-րդ գլուխ 25 խոսքը նայենք, բանտում են Պեղոսն ու Շիղան, շատ ենք սրա մասին քարոզե ու լսե, կեզ գիշերին ասում է իրանք ինչ էին անում, աղոթում էին կեզ գիշերին, ում աղոթ կնա գալիս կեզ գիշերին, օրհնում էին Աստծուն, բանտարկվածներն էլ ականջ էին դնում, գիտեք իրանք ինչու էին օրհնում Աստծուն, որտև Պողոսը հաստատ Հիսուսի այդ խոսքը գիտեր, որ Մաթեոսի ավետարանում ասում է, եթե ձեզանից երկուսը միաբանվեն, չէ, Մաթեոս 18-րդ գլուխ 19 խոսք, եթե ձեզնից երկուսը միաբանվեն երկրի վրա, ինչ որ ուզեն կստանան, ամեն, ամեն, երկուքի միաբանվեն, այսինք հիմա դու եթե կողքինիդ հետ միաբանվես, ինչ որ խնդրեք կտարվի հիմա ձեզ։ Պողոսն ու Շիղան գիտեին, ձեռքերը շղթայի մեջ էր, ոտքերը կոճղի մեջ էր, բայց դրանք սրտանց միաբան ինչ էին անում, օրհնում էին Աստծուն կես գիշերին, և Աստծո խոսքը ասում է ինչ կատարվեց, բանտը դղրդաց, կուզես քո բանտը դղրդացնես,
այն բանտը, որ շատ անգամ քեզ փակում է, այն շղթաները, որ շատ անգամ քեզ բռնում է, եւ ասում է շղթաները իրա ձեռքերից վայր ընկավ, դռները բացվեցին, բանտարկյալները դուրս եկան, ինչի համար, որտեղ դրանք հիշելին այդ խոսքը, եթե երկու հոգի միաբան աղոթեն։ Նրանք գիտեին այն խոսքը, որ Տեր Հիսուսը ասել, եթե կենաք ինձանում, իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ կամենաք, խնդրեք և կլինի ձեզ, Հովանու 15:7։ Սա Տիրոջ հրաշալի բանն էր, Մարկոսի ավետարանում Տերը բարձրաձայն աղակում է, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ այս սարին ասել, վեր կացովն ընկնիր, և իր սրտումը չի երկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում է կլինի նրան, ամեն։ Եվ 24 խոսքը, սրա համար ասում եմ ձեզ, ամեն ինչ, որ աղոտ կանելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք և կլինի ձեզ։ Գիտեք, Մարտին Լութերը մի հատ մեծ հեղափոխություն արավ, այդ հեղափոխությունը հետո շեղվեց, ինչ էլ պատմության մեջ գործ ունենք, ստեղվեց պրոտեստանտ, բողոքական եկեղեցին, բայց գիտեք դա ինչի վրա եղավ, մի համար, մի խոսք, որ երեք տեղ կա, արդարը հավատքով կապրի։ Այս խոսքը վերցրեց ինքը, Յոնքիչոն մի հատ ուրիշ համար վերցրեց, Աստված նրա միջոցով գործեց, շատ Աստծո մարդիկ վերցնում են մի հատ խոսք, ճանաչում են ճշմարտությունը, չէ, Տիրոջ խոսքը ճշմարտություն է, ամեն, հավատում ես, որ այս Սուրբ գիրքը ամբողջովին ճշմարտություն է, ամեն, ամեն մի խոսքը ճշմարտություն է, և երբ որ այս Աստծո մարդիկ այս խոսքը վերցնում են, իրենց հետ ազատություն է գալիս, ազատություն եկավ այդ միջնադարյան ինքվիզիցիան վերացնելու համար, վերացրեցին ինքվիզիցիան, վերացրեցին այդ կրոնական կապանքները, հաճախ իմ ու քո կյանքում կրոնն է տեղ բռնում, կարծես ամեն ինչը լավ անում ենք, ժամանակ են գալիս ենք, գնում ենք, տասանորդ ենք տալիս, կրոնը կա, բայց ազատությունը չկա, պիտի խոսքը ճանաչես, ամեն, պիտի այս խոսքը ճանաչես, և ես վստահ եմ Պողոսի շիղայի նման, քո երկն ու աղոթքը կճեղքի, բանտերը կփլվեն, ամեն, սա է այն ճշմարտությունը, որ Տերն ուզում է դրա միջոցով ինձ և քեզ ազատի։ Հակոբոս ասում է, նա կամենալով ծնեց մեզ ճշմարտության խոսքով, որ մենք նրա արարածների երախայրիք լինենք, մենք ճշմարտության խոսքով ենք ծնված, ամեն, այս խոսքը շատ հզոր է, և Եբրայեցիների թուղթը ուզում եմ շատ ուժեղ ձևով այս խոսքերը կրկնեք, որովհետև Աստծո խոսքը կենթանի է, շեշտեք, կենթանի է, զորավոր, և ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ է, թափանցում է մինչև շնչի և ոգու հոտվածների, և ծուցի բաժանվելը, և քննող է սրտի մտքերն ու խորհուրդները, Աստծո խոսքը կենթանի է, զորավոր է, կտրուկ է, թափանցում է, ամեն, երբ որ այս խոսքը ճանաչում ես ու վերցնում ես քեզ համար, շատ Աստծո մարդիկ Կոպլանների նման վերցեցին մի հատ խոսք, և այդ խոսքը փոխեց իրենց ծառայությունը, իմ կյանքի մեջ եղավ խոսք, այդ խոսքը փոխեց ընթացքը, ճշմարտությունը կճանաչես, ճշմարտությունը քեզ ինչ կանի, կազատի։ Պողոսն ու Շիղան այդ գիշեր ազատվեցին բանտից, որտև ընդունեցին այդ խոսքը, և ընդունեցին այն խոսքը, որ Տերն ասել, ով որ ուզում Աստծուն պաշտի հոգով և ճշմարտությունով, և այդ միաբանության խոսքը հիշեցին, և ամեն ինչ փոխվեց իրանց կյանքի մեջ։ Գիտեք, ազատությունը ավել լավական վարդապետությունը, կարող է մենք շատերին լաներ սովորացնենք, բայց ինքներս զգանք, որ մեր ներսը կապանքներ կա, եթե դառնություն կաստե, կարիք չի դու մի բան անես, ինքանը սպասի, մինչև այդ դառնությունից ազատվես, դառնությունով չի լինի ծառայել, վերքերով չի լինի ծառայել, վախերով չի լինի ծառայել, Աստված ուզում է իր ազատությունը փչի մեր վրա, ամեն, սատանան եկավ և Եդեմի ազատությունը փոխեց, բայց Տերը Քրիստոսի միջոցով, խաչի վրա, խաչի միջոցով եկավ, որ այդ ազատությունը մեզ նորից հետ տա, մենք խաչի ճշմարտությունն էլ էլի խոսքով ենք ճանաչում, ուրեմն Աստծո խոսքը կենթանի է և զորավոր է։ Եվ այդ Աստծո խոսքից մենք նաև մի բան ենք հասկանում, որ ես ով եմ Աստծո մեջ, այդ ճշմարտությունն ենք խոսքով ճանաչում։
դու ով ես Աստծո մեջ։ Իշում եմ տարիներ առաջ երեխեքը ճամբարում 90-ականի մի հատ բեմականացում էին արե, իբր երկու տատի աղոթում էին, այն մեկն ասում էր, Հիսուս ջան, ես քո ոտներն եմ, այն մեկ ասում էր, ես քո ոտի տկի կեղտն եմ, այն մեկ ասում էր, ես քո ոտի տկի եղնգի կեղտն եմ, ամեն մեկը մի բան է, ցածրացնում են իրանց, որ մենք ինչքան ստոր ենք, մենք ինչքան վատ ենք, պետք չի ասեք, Տերը գիտի, ամեն։ Բայց նա ուզում է իմանաս, որ դու նստած ես Քրիստոսի աջ կողմը երկնավորներում։ Նա մեզ տվել է այդ արտոնությունը Աստծո որդիներ կոչվելու։ Սա էլ ճշմարտությունը չէ։ Ես պահեր ա եղել, որ խեղճացել եմ, դու հանկարծ զգացել եմ, Տեր, ես քո հետ գործակից եմ։ Ես քո հետ գործակից եմ։ Եվ որ հեշտագներին ուզում են պաշտեն, հեշտագներ ասում են, մենք էլ ձեր ման, մենք ձեր գործակիցներն ենք, մեզ մի պաշտեք։ Եվ նույնը սիրելներ, ես ու դու Աստծո գործակը, Քրիստոսի ժառանգներն ենք։ Եվ որ այս բոլոր բաները հասկանում ենք, իմանում ենք, Պողոսի նման, եվ որ նավի մեջ էր, այդ նավի մեջ գերիներ կային, փոթորիկ կար, 27-րդ գլուխ գործ քարաքելոց, այդ խոսքը առնում Տերից, այդ խոսքը ճիշտ խոսքն ասեմ, 27-րդ գլխի 24 խոսքը ասում է, որ քո պատճառով այս բոլորի կյանքը քեզ եմ շնորհում։ Պողոս հասկանում է, ես ինչ կարևոր մարդ եմ ըստեղ։ Ամենահետինն էի, գերի եմ, ինձ տանում են հռոմ, բայց հիմա հասկացա, որ ես իմ պատճառով Տերը այս բոլորին ինձ է շնորհում։ Սելես, դու շատ կարևոր ես, կողքինիդ ասա, դու Աստծո մեջ կարևոր ես, հալելույա, դու զորավար ես, դու մեծ ես, դու Աստծո որդի ես, հալելույա, քաջալերի կողքինիդ այդ խոսքերով։ Սա հավատքա, որ մենք պիտի ունենանք, ամեն, երբ որ ես այսպես հավատում եմ խոսքին, այդ խոսքը ինձ ազատում է, եւ այս ազատության խոսքը նորոգում է իմ ամբողջ ներսը։ Հիշում եմ մեր եղբայրներից մեկ, որ 9 տարի նարկաման էր, իր վկայությունը այսպես էր, ասում էր, երբ որ առաջի օր եկա այդ եկեղեցին, ինձ հովիվ ասեց, Հիսուսը երեկ այսօր ու հավետյան նույնն է, ինքը կենթանի է և իր մոտ անկարելի բան չկա։ Ասում է, ես այդ խոսքը վերցրեցի և դրա համար հերոինը կորչավ ու գնաց իմ կյանքից։ Կճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը կազատի ձեզ։ Ամեն, հիմա դու ում խոսքերին ես հավատում։ Խոսքերին ես հավատում։ Հալելույա։ Ում խոսքերին ես հավատում։ Ես հավատում եմ Աստծո խոսքի, ում խոսքերին ես հավատում, ես հավատում եմ Աստծո խոսքի, ում խոսքերին ես հավատում, ես հավատում եմ Աստծո խոսքի, ում խոսքերին ես հավատում, ես հավատում եմ Աստծո խոսքի, ooh.
հավատում եմ Աստծո խոսքին։ Տերն ասեց հարսանիքի որդիք, քանի որ փեսան իրանց հետ ծոմ չեն պահում։ Մենք հարսանիքի որդի ենք, մենք ուրախության որդի ենք, մենք նոր շորը հնի վրա կարկատան չենք անում, որտեղ ամբողջովին կճրղվի, մենք նոր գինին հին տիկերի մեջ չենք լցնում, որտեղ ամբողջովին կթափվի։ Տերը ուզում ա, որ ես ու դու ազատ լինենք ամբողջովին։ Մեր ամբողջ ծառաներիս գործը սա է, տիրոջ ազատությունը հրճակենք, տիրոջ ընդունելի տարին հրճակենք, ամեն։ Ամեն կիրակի կարող ագանք միատ կարկատան տանք հին շորի վրա, բայց Տերն ուզում այդ հինը մեկող դնենք, ամբողջովին նորը հագնենք ու ազատ լինենք։ Ես կուզեմ ընդամենը Սուրբ Հոգու մասին էլ ասել, առաջի ճշմարությունը, որ պիտի ճանաչենք, հենց ինքը Տերն է, ամեն։ Երկրորդը իր խոսքն էր, և երրորդը Սուրբ Հոգին, որի մասին Տերը ասում է ճշմարտության հոգի։ Որովհետև Տերն է հոգին, որտեղ որ տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է։ Հիսուս ասեց Հովանու 14:17-ում ճշմարության հոգին, որին աշխարհս կարող չի ընդունել, որ չի տեսնում նրան, ոչ էլ ճանաչում նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որտեղ ձեզ մոտ է մնում, ձեզ հետ կլինի։ Սիրելի Սուրբ Հոգի, ինչքան ենք քեզ մենք հարովացրել, ինչքան ենք քեզ նեղացրել, բայց հիմա ասում ենք, արի, ուզում եմ ազատ լինեմ, ուզեմ անցյալներից ազատ լինեմ, դատապարտությունից ազատ լինեմ, սովորություններից ազատ լինեմ, հայհոյանքից, բարկությունից ազատ լինեմ։ Հովանու 16-ում Տերն ասում է 13-րդ խոսքում, երբ որ նա ճշմարության հոգին կգա, նա կառաջնորդի ձեզ ճշմարտության մեջ, որտեվ իր անձիցը չի խոսի այլ ինչ որ կլսիք խոսի, ու գալու բաները կպատմի ձեզ, նա ճշմարության հոգին է։ Եվ բոլորս գիտենք այս խոսքը, Աստված հոգի ու նրա երկրպագողները պետք է հոգով ու ճշմարտությունով նրան երկրպագեն։ Եվ որ ճշմարտության հոգին, Սուրբ Հոգին գալիս է մեր կյանքի մեջ ազատություն ապրելու։ Ես չեմ անում, շատ փորձառություն չունեմ, բայց կյանքիս մեջ միշտ Սուրբ Հոգու ալիքն ա եղել, որ ինձ մեղքից ազատել ա։ Հիշում եմ, մի խումբ երիտասարդներով առանձնացանք մեր այգում, ընդամենը 3 օր աղոթք ունեինք, 3 օր հետո Սուրբ Հոգին իջել էր մեր տուն։ Երբ որ իրեն ճանաչում եք, սիրելիներ, ազատություն ա գալիս մեր կյանքի մեջ։ Երբ որ ես պատմում էի իմ արթնությունը մեկի համար, ինքը գեղեցիկ ձևակերպեց, ասեց, սրան ասում են բարեկամություն, ընկերություն Սուրբ Հոգու հետ։ Սուրբ Հոգին եկավ Դավթի վրա, և այդ օծություն իրեն տարավ մի հատ մեծ երկրպագության մեջ։ Նա ճանաչեց Սուրբ Հոգու ճշմարտությունը։ Հոգին գնաց սավուղից, և ինքը դևահարվեց։ Սուրբ Հոգի արի։ Հիշում եմ, երբ որ իմ կյանքի մեջ նոր օծություն էր եկե, վազեցի Հովանես եղբայրեն տուն, մտածում էի, լավ բան ունեմ, ինչու իրեն չասեմ։ Հիշում ես Հովանես եղբայրի տորը, բազկաթոռին նստած էր, աղոթեցինք երկուսով, փռվեցին գետին։ Ինչ լավ օր էր, Սուրբ Հոգին եկել էր։ Գիտեք, այդ ճշմարտությունը, երբ որ ճանաչում ես։ Հիշում եմ, մի տեղ կոնֆերանս էր, և մի հատ եղբայր ասավ, լսի, ես կոնֆերանսում մի քանի տարի առաջ էր, քեզի լավ ներկայացրու, պատմի Հայաստանում ինչ ա լինում, ես օները պիտի դու խոսաս, ուրիշներ չպետի ստեղ խոսան, իրանք քեզ չեն ճանաչում, չգիտեն ինչ ա կատարվե։ Գիտեք, մի հատ ճանաչողություն կար Սուրբ Հոգուց, էլ ասեցի, Ռաֆիշ Ավերդյան Հայաստանից, ինքը ճխարեց, ի՞նչ է տենց արեցիր, մեկ ինչ կասեիր, ասեցի, արի սպասենք Սուրբ Հոգուն, ինքը չգա, մենք ոչինչ չենք կարող անել։ Մյուս առավոտը Սուրբ Հոգին եկավ, ոչ ոք տեղից չէր կարող անշարժվել, ու վերջում մի հատ եղբայր էսպես է, շնորհակալ ենք, որ մեր կոնֆերանսը խառնեցիք իրար։ Գիտեք ինչու, որտև Սուրբ Հոգուն, այդ ճշմարտության հոգուն ճանաչում ես, կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի ձեզ։ Հիսուսը գնում էր,
ինքը այլևս աշակերտների մոտ չէր, բայց մի բան ասեց. Շմորթյան հոգին կգա, հորիցը կուղարկեմ նրա, ինքը ձեզ կսովորացնի։ Եվ Պենտեկոստեի օրը այն եկավ, եւ վախկոտ աշակերտները, ինչքան դերեկ մտածում էի, ասում էի, 40 օրեր Հիսուս առություն էր արը, ինչ օրեր էր, ինչ հետո քրքիր տագնապալից օրեր էր, հետո 10 օր սպասման օրեր, ինչ մտքեր իրանց միջից անցավ, բայց Սուրբ Հոգին եկավ 10-րդ օրը, Պետրոսը դուրս եկավ վերնատնից, էլ չգնաց ձուկ բռնելու, դեպի ճշմարտության հոգուն ճանաչեց։ Գիտես, երբ որ դու ճշմարտության հոգուն ճանաչում ես, դևերն էլ քեզ են ճանաչում, վախենում են քեզանից։ Սատանան վախենում է հավատացյալից, երբ որ նա Սուրբ Հոգով լցված է։ Երբ որ Սուրբ Հոգին եկավ Հիսուսի վրա, երկնքից ձայն եկավ, սա իմ սիրելի որդին, որին ես հավանեցի։ Երբ Սուրբ Հոգին գալիս է մեր վրա, Հայրը մեզ հավանում է։ Ինչքան ծարավ ես հոգուն, հոգուց լցվելու, և Սուրբ Հոգուն, որպես ճշմարտության հոգի ճանաչելու։ Այդ ճշմարտությունը լուրջ ազատագրություն է բերում ամեն տեղ, բոլոր տեղերում աշխարհի, շարժումները սկսել է տեղից, որ Սուրբ Հոգին եկել է։ Երբ որ մենք նրան ճանաչում ենք որպես անձ, երբ որ նրան ճանաչում ենք որպես եկեղեցի, Աստված զորություններ է գործում։ Նիկոդիմոսը տարապում էր կրոնավորությունից, մեծ մարդ էր, ծեր մարդ էր ու չգիտեր արքայության ճանապարհը որտեղ է, Հիսուսը պիտի հոգով ծնվես, երբ որ հոգով ծնվես, դա կհասկանաս։ Գիտես, այն փորձառությունները, որ ես ասում եմ, ոչ թե ես նոր եմ ապաշխարացել, 20 քանի տարվա հավատացյալ եմ, էլ այդ հիանալի փորձառությունները ստացել եմ, էլ եմ ուզում ստանամ, դուք էլ եք ուզում ստանաք, որ Սուրբ Հոգին գա, ճշմարտության հոգուն ճանաչենք, եւ այդ ճշմարտության հոգին մեզ կազատի։ Շատերս, երբ որ այդ օծության մեջ ենք էլ տարօրինակ վարքեր ենք ունեցել, չէ՞, ես հիշում եմ, մեկի աչքերն էր ցավում, մեկը լուծ էր, մեկի ատամն էր ցավում, մեկի մեջքն էր ցավում, չենք հասկան, բժիշկները չէին հասկանում ինչ էր կատարվում, մի բան գիտեինք, ազատագրվում էինք, ազատագրվում էինք, որտև ճշմարտության հոգին եկել էր։ Արի Սուրբ Հոգի այսօր, ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը ձեզ ինչ կանի, կազատի, ազատության հոգի է նա կոչվում, կարդացինք, ամեն, հոգին է Տերը, կամ Տերն է հոգին, և որտեղ որ Տիրոջ հոգին է, այնտեղ ազատությունը։ Այսօր մեղքը արգելված է, վաղն էլ արգելված, երբ որ Սուրբ Հոգով ենք լցվում, եթե չէ մենակ այսօր մաքուր մարդիկ կմնանք։ Տեր, ուզում եմ ազատություն, ամեն, հալելույա, եկեք կանգնենք ոտքի և թույլ տանք Սուրբ Հոգին այսօր մեզ ազատի ամեն կապանքներից։ Աստծո խոսքում կարդում ենք դատավորած գրքի մեջ, որ երբ որ Սամսոնին ճվաններով կապեցին և 3000 հոգով արձակվեցին նրա վրա, գրվածա, որ Տիրոջ հոգին եկավ նրա վրա, ու գրվածա, նրա ճվանները ձեռքի քթանի պես այրված թելի պես բացվեցին։ Ես եվ որ Սուրբ Հոգին թույլ տաս քո վրա գա, մի քշի է աղավնը, ինքը ղուշ չինքը աղավնի է, բարը մի գործած եք, ինքը Տեր է, ինքը ուզում է քեզ ծածկի ամբողջովին։ Ես իրա ներկայությունը յուրահատուկ զգում եմ հիմա, և դու կարող ես դա վերցնել, եմ ասես, չիմացա ինչ ասեց, բայց Տեր, արի, ես քեզ պետք ունեմ, ես ձեմ սկավորությունից ազատվեմ, ձեմ իմ տխրությունից ազատվեմ, դու ճշմարտության հոգի,
Սուր ոգի ազատության։ Արի, արի։ Ես կարիք ունեմ այս ազատության։ Մեղմորեն արձակիր քո լեզուների աղոթքը։ Տերը քո մեջ գեղեցիկ աղբյուրը քեզ պարգևա տվել, նվերա տվել, ու դա գործածիր, լցվիր, որտև այդպեսով ճշմարտության հոգին կազատագրի քեզ։ Ինչքան նրան մոտենում ես, կապակները քանդվում են, Սամսոնի կապակների նման, Պետրոսի բանդի կապակների նման, Օգոստի ու Շիղայի կապանքների նման ճշմարտությունը քեզ կազատագրի։ Այն մտքերը, որոնց այդ կռիվ ես տալիս, այն մարդիկ, ում այդ կռիվ ես տալիս, հետ միանում ենք, դու գալիս ես ու քեզ հետ ազատություն ես բերում։ Ի՞նչ կապանք, որ քեզ խանգարում է, հիմա հրաժարվիր իրենից, դրա դեմ խոսիր, թող Սուրբ Հոգին քեզ ազատի։ Դա քո անցյալի հետ ակապված, թե ներկայի, դա սովորությունների հետ ակապված, Աստծո ազատությունը կա, և քեզ վատ սովորություններից ազատի։ Եթե կա վատ սովորություններ, որ իսկապես զգում ես, որ շատ ես տառապում, արի առաջ, ոչ որ քեզ վատ չի նայի, ես ուզում եմ այս սովորությունից ազատվեմ, ես այսօր ուզում եմ սա դնեմ այստեղ ու գնամ Տեր, ես ճշմարտությունը ճանաչում եմ, գիտեմ, Շուտ ու ինձ մարձ ու
եմ գեղամը, որ երկում ա, դուք լեզուներով աղոտեք։ Թող իմ հարաբանության խումբ այս երկը կատարի, ու դու արձակի քո Սուրբ Հոգու լեզուներն ու աղոտքը։ Հալելույա, հալելույա, ուզում եմ ազատ լինել տեր, ուզում եմ ազատության մեջ այդ երկը թող կոտրատի ու ջարդի ամեն կապանք Տեր Հիսուսի անունով, որ դու ազատ լինես այսօր։ Չի ուզում Տերը, որ դու կապանքներով դուրս գնաս այստեղից, դու ազատության որդի ես։ Հորի մարելոս էին ազատության նոր թրիչ կատարե աղբյուրները բացվում, ուրախությունը թետա գալիս, Տերը վիրահատում եք ես, արձակիր, մոռացիր դուրսը, մոռացիր ուրիշ բաներ, այսօր քո ազատության օրն է, Yeah.